Պաշտոնական խոսնակ Դմիտրի Պեսկովին վերջինս նշել է, որ Մոսկվան հուսով է Հայաստանում իրադրությունը կզարգանա օրենքի շրջանակում։ Նկատում ենք մի քանի ոստիկանի հարգելի ոստիկաններ, խնդրում եմ մի խոչընդոտենք հարգելի ոստիկաններ։ Այսօր Facebook կայքը, ինչպես նաև YouTube-ը, պլյուս դրան Ազատություն ռադիոկայանի կայքը փակել են, որպեսզի մարդիկ ինֆորմացիա չիմանան։ Եվ մենք այստեղ ենք, որպեսզի նրանք իմանան, եվ ժամը 7-ին գան Հանրապետության հրապարակ։